տեսակ, բարև բալուս, էդ կա բար, ոչվի, ասեք, ես խնդիր չեմ ունեցել, ես իացել։ Լարվածությունը գյուղում շարունակվում է։ Բա ինչ կարի, քուրջան, հələ բավոն հետ վերադարձար, ավելի վատին սպասեք։ Նրանք ընդհանրապես խնդրահարույց ընտանիք են եղել իրենց բնույթում։ Խնդրահարույց ընտանիք են իրենց բնույթում։ Դե ես տես չեմ շփվել իացել, չեմ կար ասեմ, իր ձևի ընտանիք հետ։ Իքը որ գյուղապետ ա եղել, ես երեխից դեպքով եմ ես ճանաչել իաց։ Մոտիկ։ Գրիգորյանների ու Ախտոյանների լարվածությունը վաղուց է եղել։ Ես կասեի սա ես իշխանավորների հետև դա, ինչ կա։ Ես լարվածությունը սաղ յակ է ստեղծում։ Որտև Գրիգորյանը դες ազնվորություն էր, որ մենակ լավն էր կարող անել, վատ չէր անում։ Իսկ իակ ուզում էին միշտ իրաց կողմը թեքեի Գրիգորյանը, ինքը տղետ չէր, որ թեքվել է իրաց կողմը։ Ասած իշխանություններ իրար հերջ տալով, սկսեցին ասել, որ այո, ինչ վեդետա, ինչ վեդետա, այդ 20 տարեկանսկի չէ ճանաչել Վալոդյային։ Մեր Գրիգորյանը չի ճանաչել, մոտիկից ես չի կաղնել դեպը։ Բայի չէր։ 20-ամյա նշեցիք, որ չերեք ճանաչում, իսկ դուք իրեն ճանաչել եք։ Այդ երեխուն, ասեք ացեց, արելատեց, թե չէ որպես… Այսինքն ինչ է կարծում, նա ընդունակ էր նմանքը։ Դե որ ուղեղը լվացել են, ինչ ասեմ, սկի ծառայացել չեր էլի։ Աշե դրած թավի բեշվը ծառայացուր է։ Բաբայի փեշի տաղակ, բեցացար, իմիս ես վենդետաներ են ալեմ, հա։ Բացարվոպ այդ վենդետա չեր։ Դուք ինչ խոսք ունեք իշխանություններին։ Ամենավատ խոսքը իշխանություններին, այսօրվա, հես Նիկոլին։ Թող հեռանա, թող ես երգիրը չպղծել։ Ասում եք, եթե ժողովուրդը դուրս գա փողոց ու պահանջի իմ հեռանալը, կհեռանամ։ Թե կձերբակալվի այդ ժողովուրդը, կապու չարդվի։ Էտա, ես բերետների, սաղին, պոսպաղող տղերքի կոպեկներա տալի, բերետների միլիոններա տալի։ Էտա իա ճիշտը։ Ժողովուրդը ասպա տուգակի բացերալ չի, սաղի տուգանը բա։ Ես իաս թիմ չի, որ ղեկավար ես երգիրը։ Եսի թուրք ասպանա տարում եզի։ Այսինքն այս դեպքը կապում եք Փաշինյանի ոչ պատշաճ ղեկավարման հետ։ Այո, ամիջապես իքը կապ ունի։ Ես, խմբի հետ։ Խսրև։ Հակոպյան արտավասն եմ ես, զովա զիվորի հայրն եմ ես, 22 թվին երկին հատում տղես զովել է, թուրքերի ջարդը տալով, ու չի դահաջել, ընդհանրապես։ Հիմա ասում է Ալիևի հետ ընկերացել են, ընկերներ են խաղության օրակարգի կարգ։ Թուրքեթի չգերանալ, այ քուրջան, թուրքովա որ մեկը գերանակ թուրքի հետ, թուրքովա որ գաստի ամրի։ Իմ ձրա դեպը գա թուրք մնա, ես կարամ ամրեմ։ Ալեն Սիմոնյանը չբացառեց, ասում է մոտ ապագայում հնարավոր է Երևանի խանութներում Թող բերիա տունը պայկամիք հետա թուրքերի ամրի, ստեյս թողեթա թուրքի ամրը, Ադրբեջան թողեթան ամրը, լավ է զգվիակ։ Նյուզայեմի հարգելի հետևորդներ, շարունակում ենք ուղիղ միացմամբ աշխատել Մերձավան բնակավայրից, ինչպես տեսնում եք, արդեն նախապատրաստական աշխատանքներն այստեղ տարվում ստորագրահավաք իրականացնելու համար։ Պահանջը մեկն է՝ հեռացնել Մերձավանից նախկին գյուղապետ Մհեր Ախտոյանի ընտանիքին։
բնակիչները կարծում են, որ նա ինչ-որ ձև կապ ունի Վալդիա Գրիգորյանի սպանության հետ եւ նշում են այս լարվածությունը եւ հետագա զարգացումները կանխելու համար պետք է նրանք հեռանան մերձավանից։ Մեկ անգամ եւս հիշեցնեմ, որ ողբերգական դեպքը սպանությունը տեղի ունեցել սեպտեմբերի 23-ի ուշ երեկոյան Մերձավանում Վալդիա Գրիգորյանի տան դիմաց, երբ երկու ընկերոջ հետ դուրս էր եկել, դիմակավորված զինված անձը կրակահերթ էր արձակել նրանց ուղղությամբ եւ Վալդիա Գրիգորյանն ու նրա ընկերը, որը ոստիկանության աշխատակից էր, սակայն այդ պահին ծառայության մեջ չէր, մահացել են, իսկ երրորդ ընկերը վիրավորվել, տեղափոխվել էր բուժհաստատություն, ավելի ուշ հայտնի դարձավ, որ նա գիտակցության է եկել, կյանքին վտանգ չի սպառնում։ Շարունակում են քաղաքացիները հավաքվել Մերձավանում Վալդիա Գրիգորյանի հայրական տան դիմաց։ Աշխատավարձ